այդ փողերի լվացումը, թալանը, այդ վաճառքը, բանը, ամեն ինչ պարզվելու է։ Ամեն, ես չգիտեմ, այդ մարդիկ ինչ իրաց կյանքի անունը ոնց են կոչելու հետագայում։ Ամեն մարդ մի իր կյանքի անուն ունի, իր ապրած կյանքը անուն պիտի ունենա։ Այդ նմանատիպ մարդիկ, որ մարդկանց արյունի վրա են փող աշխատել, որ հայրենիք ծախելով են վաստակել իրանց ունեցվածքը կամ վաստակելու են կամ ավելի են շատացնելու, ես ընդհանրապես դրանց ընդունում եմ ոչ անառողջ կամ էլ ինչ որ խանգարում ունեցող մարդիկ, որովհետև ամեն ինչ օրեցօր պարզվում է, օրեցօր էլ գնալով ամեն ինչ հիմնավորված է պարզվելու ու մոտակա ժամանակներն ա, թե ամիսներն ա, թե կարճ ժամկետ ա մնացել այդ մարդկանց, այդ կերպարներին մեր հայ ազգի մեջ տեսնելը, զզվել ենք բոլոր։